Շվեյցարիայի ազգային խորհրդի նախագահ Դոմինիկ Դ. Բյումանը իր պատվավոր տեղն ունի Ադրբեջանի Սև ցուցակում։ 2012-ին, երբ Բյումանը դեռևս պատգամավոր էր, այցելեց Արցախ եւ հայտնվեց Ադրբեջանի Սև ցուցակում։ Այդ դեպքից 6 տարի անց մեծ պատվիրակության հետ Հայաստանի ազգային ժողովում է։ Շվեյցարական խորհրդարանականների այցը համընկավ Քարոռյան նիստերին լիքը դալիճում Արաբաբլոյանը հայտարարեց հյուրեր ունեն Շվեյցարիայից։ Ներկայացնելիս այնքան հուզվեց, որ հյուրի անունն ու պաշտոնը միքսեց։ Շվեյցարիայի համադաշնության ազգային խորհրդի նախագահ պարոն Դոմինիկ Դ. Բյումանի գլխավորած պատվիրակությունը։ Սիրով ողջունում ենք մեր արգաժան հյուրերին։ Պատգամավորների մեծ մասի համար հանդիպման շարունակությունն ականջակալներով էր։ Դոմինիկ Դ. Բյումանը վերահաստատեց, ոչինչ չի փոխվել։ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է կարգավորել բանակցություններով, ՄԱԿ-ի կոնվենցիաներով ու ինքնորոշման իրավունքով։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրավունք ունի ինքնուրույն որոշել իր ճակատագիրը, ինչպես մյուս ժողովուրդները։ Խնդրի լուծումը հարկավոր է պատկերացնել բանակցությունների միջոցով, որոնց հիմքում կլինեն ՄԱԿ-ի ընդունած կոնվենցիաներն ու ազգերի ինքնորոշման իրավունքը։ Արաբաբլյանը շվեյցարացի գործընկերոջը լսեց առանց ականջակալների եւ շնորհակալություն հայտնեց ֆրանկոֆոն երկրին հարի լեզվով։ Merci pour votre soutien et tout ce que vous avez fait pour l'Arménie et vous faites pour l'Arménie. Merci énormément. Լրագրողների հետ հանդիպմանը Դոմինիկ Դ. Բյումանը հայտնեց, որ այցի գլխավոր նպատակը հատկապես տնտեսական հարաբերությունները ակտիվացնելն է։ Հայաստանի եւ Շվեյցարիայի համագործակցության մեծ հնարավորություն կա։ Մենք հետևում ենք Հայաստանի գյուղատնտեսության զարգացմանն ու հատկապես գինեգործության ոլորտի հաջողություններին։ Քաղաքական գործակցությունը կարող է առաջ գնալ, բայց հատկապես կարևոր է տնտեսական գործակցությունը։ Վերջին 1 տարվա ընթացքում հայ-շվեյցարական ապրանքաշրջանառությունը աճել է երկնիշ թվերով։ Մենք միշտ ավելի շատ ենք ներմուծել Շվեյցարիայից, քան ստեղծել ենք, բայց 2017 թվականին բալանսը Հայաստանի եղել է պոզիտիվ։ Մենք ներմուծել ենք, արտահանել ենք 209 միլիոն եւ ներմուծել ենք 163 միլիոն։ Գործընկերները նկատեցին, որ այցով սկիզբ է դրվում բարեկամական նոր հարաբերությունների, սա առաջին դեպքն է, որ շվեյցարական պատվիրակությունը այսպիսի մեծ կազմով է գալիս Հայաստան եւ այսքան երկար ժամանակով 5 օր։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։